Բարի առավոտ, սիրելի հեռուստատեսողներ։ Այսօր ամառվա վերջին ամսվա առաջին օրն է։ Այո, այո, սիրելիներս, պատկերացնում եք, ամառը կամաց-կամաց արդեն այսպես մեջտեղ է ընկել եւ կպրծնի։ Ես օրինակ շատ կուզեի ծնվեի Աֆրիկայում, որ միշտ միշտ լիներ ամառ։ Դուք ես ավելի լավ ես գում շոկ եղանակին, ծագե։ Այո, այո։ Այ, այսպես իդավ դրամատրիցապ մենք ողջունում ենք ձեզ եւ խոսելով ամառային թեմայից, ասեմ, որ ամառային տաք ու արևոտ օրերը շարունակվում են։ Արցակուրտային դրամատրություն է դե իհարկե բոլորից մոտ։ Ոմանք արդեն մեկնել են, ոմանք նոր են մեկնելու, մինչ մենք պլանավորում ենք մեր հանգիստ միջազգային ճանապարհորդական խոշոր ընկերությունները կազմակերպում եւ հրապարակում են ամենավաճ զբոսաշրջիկների վարկանշային աղյուսակը։ Դուք պատկերացնում եք, ես տերևութի նրանքով գերեն, ապա մի շարք միջազգային աղբյուրների հարցումների համաձայն ամենավատ զբոսաշրջիկներն են ճանաչվել, չէ՞ սավատա, բայց ամերիկացիները։ Դες ինձ, եթե համարենք, որ այս արտագաղթի պայմաններում վերջի 20 տարվա ընթացքում մոտավորապես 1 միլիոն այստեղից մեկնեց Ամերիկա, կարելի է հասկանալ, թե դրանք ովքեր են։ Զբոսաշրջիկ ամերիկացիների վատ գծերից են հյուրանոցային մանր պարագաների գողություններ, երեսրպիչները, մարդկոցները, բարձերը, լոգարանային պարագաները, հերակառավարման վահանակները։ Ժողովուրդ ջան, կա որևէ գոնե մի հայ, որ ասենք հյուրանոցից գոնե մի հատ օճար կամ մի հատ մոխրաման թրծրած չլինի։ Սերգեյ, բայց ես դումա հայրը ավելի մեծ բաներ են գողանում, հեռուստացույց ավտոմեքենա, մանր, եթե կարողանային իհարկե, այո։ Առաջատար հնգյակում են նաև չինացիները, ճապոնացիները, ֆրանսիացիները եւ ռուսները։ Հետաքրքիր, այնտեղ երևի եւս հայեր կան։ Ռուսները, այսինքն ռուսաստանցիները։ Ռուսաստանցի հայերը։ Ամենավաճ զբոսաշրջիկների վարկանշային աղյուսակում են հայտնվել նաեւ իտալացիները եւ ԱՊՀ երկրների բնակիչները։ Այ ԱՊՀ երկրների բնակիչների մեջ մենք հաստատ առաջին տեղը գրավենք։ Ախր սիրելիներս, ես միշտ սովոր եմ որպես հայ, որ միշտ պետք է լինեմ առաջինը ամենտեղ։ Վերջիններս մեղադրվել են ալկոհոլի չարաշահման, անքաղաքավարության, կրվարարության եւ լողափի աղտոտման մեջ։ Ջան, տղեկ ջան, գիտեմ ազնական որտից երբ որ հետ ասենք կուկուռուզը կերար, այ քեզ բան ինչ անես, ինչ պետք է մեկան կանծողի մեջ կամ բաբաոնս փոխանակ օրինակ ծառայենք լավ բաների մասին խոսենք Սերգեյ, միանգամից էլ տալի ոնցն է դա, ես ասում այ ինչ որ կա, ես մեկ-մեկ էլ ասենք ուտելու այդ էլ սկսեց տեսա դոմը դու այս ինչ ես անում, լավ եմ անում բաոնս։ Իսկ ֆրանսիացիս զբոսաշրջիկներին բնորոշելիս այ աղբյուրներն առանձնացրել են վերջիններից սնոբիզմը, աղմկոտությունը եւ գծուց հոգեբանությունը։ Գծի բերելի հոզորով չի, ես միշտ գիտեի, որ ֆրանսացիք մի բան չեն։ Լավ, Սերգեյ, ուզում եմ այս պահին խոսենք եղանակից։ Առավոտյան շատ հաճելի, երբ արտանում ես զովը, երեկոյան քայլում ես հաճելի քամու։ Ներքո ես չէի ասի, որ զովը ուղղակի տոթ է, անձրև է, ուզում է գա եւ ոչ մի կերպ չի կարողանում գա, հասկանում եք, ամեն դեպքում տեսեք թե ինչ է գալու մեր գլխին։ Դիտենք եղանակ տեսցնում։ Առաջիկա օրվա եղանակի մեկնաբանմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, Բարի Լույս։ Նախորդ երկու օրերին հանրապետության տարածքում գործող ցիկլոնը աստիճանաբար կտեղափոխվի դեպի Կասպից ծով, իջ տեղը զիջելով արևմուտքից մոտեցող անտիցիկլոնային դաշտին, որը հանրապետության շրջանների զգալի մասում խոստանում է ձևավորել առանձտեղումների եղանակ, բացառությամբ Շիրակի, Լոռու և Տավուշի, որտեղ ուշ երեկոյան հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ։ Հարավից ակտիվանում են արևադարձային տաքոթային հոսանքները, ինչը նշանակում է, որ շոգերը կրկին վերադառնում են։ Սպասվում է օդի ջերմաստիճանի բարձրացում 3-ից 5 աստիճանով։ Հիմա տեսնենք, թե ինչպիսի եղանակ է հանրապետության մարզերում։ Տավուշի մարզում ուշ երեկոյան առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը Իջևան քաղաքում գիշերը սպասվում է 17 ցելսիուս 31, Դիլիջանում գիշերը 14 ցելսիուս 24 աստիճան տաքություն։ Երեկոյան կարճատև անձրև հնարավոր է նաև Լոռու մարզի առանձին հատվածներում։ Վանաձոր քաղաքում գիշերը սպասվում է 15 ցելսիուս 26, Տաշիրում գիշերը 12 ցելսիուս 23 աստիճան տաքություն։ Օդի ջերմաստիճանը կբարձրանա նաև Շիրակում, Աշոտ քաղաքում գիշերը սպասվում է 10 ցելսիուս 23, Գյումրիում գիշերը 13 ցելսիուս 27 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում սպասվում է առանձտեղումների եղանակ, միայն լեռնային շրջաններում առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև։ Հապարանում գիշերը սպասվում է 9 ցելսիուս 25, աշտարակում գիշերը 15 ցելսիուս 33 աստիճան տաքություն։ Եղանակը կկայունանա, իսկ օդի ջերմաստիճանը կբարձրանա նաև Սևանա լճի ավազանում։ Այստեղ նույնպես ուշ երեկոյան տեղ-տեղ հնարավոր է կարճատև անձրև, սակայն օրվա ընթացքում հիմնականում կգերակշռի ջերմ եւ առանձտեղումների եղանակ։ Հիշեցնենք նաև, որ Սևանա լճի ջրի ջերմաստիճանը 21 աստիճան է։ Օդի ջերմաստիճանը Սևան քաղաքում գիշերը սպասվում է 13 ցելսիուս 23, Գավառում գիշերը 10
Ցերեկը 23, Մարտունիում գիշերը 11, Ցերեկը 25 աստիճանտակություն։ Կոտայքի մարզի Հրազդան քաղաքում գիշերը սպասվում է 12, Ցերեկը 25, Աբովյանում գիշերը 15, Ցերեկը 31 աստիճանտակություն։ Իսկ ահա Արարատյան դաշտի ողջ տարածքում սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Կրկին ջերմաշտանը կբարձրանա եւ կդիտվի մինչեւ 36 աստիճանտակություն։ Հարմավիրի մարզում գիշերը սպասվում է 18-ից 19, ցերեկը 35-ից 36, Արարատի մարզում գիշերը 18-ից 19, ցերեկը 35-ից 36 աստիճանտակություն։ Ոյոս Ձորի մարզի Եղեգնազոր քաղաքում գիշերը սպասվում է 19, ցերեկը 36, Ջերմուկում գիշերը 10, ցերեկը 24 աստիճանտակություն։ Սյունիքի մարզում նույնպես կզգացվի հարավային տակոթային հոսանքների ազդեցությունը, այստեղ անպամացությունը կպակասի, տեղումները կդադարեն, իսկ օդի ջերմաշանը կբարձրանա մինչև 6 աստիճանով։ Ամենատաք կլինի Մեղրիում, որտեղ գիշերը կգրանցվի 18, ցերեկը 33, Կապանում գիշերը սպասվում է 16, ցերեկը 30, Սիսիանում գիշերը 13, ցերեկը 26, Գորիսում գիշերը 14, ցերեկը 26 աստիճանտակություն։ Ստեփանակերտում գիշերը սպասվում է 18, ցերեկը 31 աստիճանտակություն։ Անադառնանք մայրաքաղաքին։ Առաջիկա 3 օրերին մայրաքաղաքում սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Երեկոյան ժամերին կակտիվանան լեռնահովտային քամիները վարկյանում մինչև 20 մետր արագությամբ։ Օդի ջերմաշտանը օգոստոսի 1-ին գիշերը սպասվում է 18, ցերեկը 34, օգոստոսի 2-ին գիշերը 20, ցերեկը 35, իսկ օգոստոսի 3-ին ջերմաշտանը էլ ավելի կբարձրանա։ Գիշերը սպասվում է 20, ցերեկը 36 աստիճանտակություն։ Եղանակի մասին այսօր նախատեսել ենք այսքանը, իսկ հիմա եթերը կշարունակեն իմ գործընկերները։ Կհանդիպենք։ Գիտեք, սիրելիներս, այնքան դժվար է ծրագիր վարել Վարդու հետ։ Նոր հակառակներ ասում ես, է՞։ Չէ, չէ, շատ դժվար է, որովհետև սարսափելի գեղեցիկ է եւ այո, հնարավոր չի, ուղղակի մի շեր։ Դե առաջիկա շաբաթն ըստ օթերևութաբանական կանխատեսումների առանձնանալու է արևոտ եւ զով եղանակներով։ Սիրելիներս, մի հատ փոքր գաղտնիք բացեմ։ Ես մի օթերևութաբան ընկեր ունեմ, նա մի անգամից ասաց, Սերգեյ ջան, առաջի 2 օրն է, որ կամ 3, հա, որ ճիշտ է։ Այն մնացած այն, որ ամբողջ շաբաթվա այսպես պրոգնոզն է տալի, նա ստում է, այսպես ասած։ Դա ավելի Սերգեյին պետք չի հավատալ։ Մենք ինքն ամենից հումորով է մոտենում։ Ճիշտ է, ես հասկանում եմ, որ հավատալու ավելի լավ ավտորիտետ ներկան, այսպես ասած, բացի Սերգեյ, բայց ամենանդեպս ես ասում եմ, այն ինչ որ լսել եմ մասնագետից։ Հարգելով ինտելիգենցիան եւս մեկ անգամ այս բան առաջարկում եմ միանալ Իրինային, Իրինա Մկրտչյանին, ով մեզ կտեղեկացնի Երևանի երթևեկության։ Հա, խեղճի, այսպես էլ բան կա, այմա դրան ոչ պետք է փսակենք, չգիտեմ, հենց Իրինա, Իրա ջան։ Բարի առավոտ։ Բարի առավոտ, Սերգեյ Վարդուհի, բարի բոլորին, ովքեր հեռուստաէկրանների առջև են այս պահին եւ հետեւում են առավոտը շանթում ծրագրին։ Մենք էլ հետեւում ենք երթևեկությանն ու այս պահին կանգ ենք առել Լենինգրադյան փողոցում, այսինքն Համալիրի հարակից տարածքում, որտեղ, ինչպես տեսնում եք, շարունակվում է ճանապարհաշինարարական աշխատանքները եւ րոպե առ րոպե այստեղ երթևեկությունը էլ ավելի դժվարանցանելի է դառնում։ Եվ քանի որ այստեղ մեքենաների հոսքն անընդհատ է, այդից պատճառով բարբերաբար ստեղծվում է բարդ իրավիճակ, այնպես որ հարգելիներս, եթե ցանկանում եք խնայել ժամանակ, նյարդեր եւ լինել ավտակ, ապա աշխատեք շրջանցել այս տարածքը։ Վաղ առավոտից մեքենաների ակտիվ հոսքի արշակունյաց բողոտայում, որի արդյունքում այնտեղ դիտվում է մեքենաների բարբերական կուտակումներ։ Խիտ է երթևեկությունը նաեւ Մարկարյան փողոցում, մեքենաների կուտակումներ կան Գրիգոր Լուսավորիչ եւ Ագաթանգեղոց փողոցներում։ Դեռ կարճատև, բայց խցանված է Գարեգին Նժդե մայիսի 9 փողոցից ընդհուպ Աշակունյաց փողոցը անկախ ճանապարհահատվածը։ Այս ժամի համար այսքանը, հարգելիներս, անկախ եղանակի ու երթևեկության տատանումներից միշտ բարձր ու արևոտ մտնոլորտ ստեղծենք մեր կողքը։ Ամբողջ օրվա համար Վարդուհի Սերգեյ։ Շնորհակալություն, շնորհակալ ենք Իրինա։ Շնորհակալություն Իրա ջան, շատ շնորհակալություն։ Ես պատկերացնում եմ սեպտեմբերին ինչ տեղի կունենա Իրինայի եւ մեր երթևեկության հետ։ Այո, այդ քիչ երեխան ամբողջ օրը փոշիների մեջ կանգնած, ես կարծում եմ նա շինարարական աշխատանքներից ավելի տեղյակ է, ասենք, քան թե խցանումներից, որովհետեւ մեր խցանումների 90%-ը շինարարական աշխատանքների հետևանք են։ Իրան ավելի շուտ է դեպքի վայր հասնում, քան ապայ ներկայացիչները։ Այո։ Լավ, ես մեկ լուրզում եմ ներկայացնել ռուսաստանյան կյանքից։ I Forbes հեղինակավոր ամսագիրը կազմել է ռուսաստանի
ամենահարուստ ու հայտնի աստղերի 50-ակը, որտեղ ընդգրկվել են նաև հայ ազգի շնորհալիներ, այ Միխայել Գալստյանն ու Գարիկ Մարտիրոսյանը։ Աղյուսակը կազմելիս հաշվեին առնվել 3 գործոններ՝ տարեկան եկամուտը, մամուլի ուշադրությունը ու Yandex.ru-ի որոնողական համակարգում օգտատերերի հետաքրքրությունը։ Հետաքրքիր, եթե դու Ռուսաստանում ապրեիր, ո՞ր ցանկում կգտնվեր, Սերգեյ։ Չգիտեմ, բայց ես համոզված եմ, որ Գարիկ Մարտիրոսյանը, եթե Հայաստանում ապրեր, ապա կստանար մոտավորապես 20-25000 դրամ, այն էլ ուշացումով։ Վարկանշային Աղյուսակը առաջին անգամ գլխավորում է ոչ թե տենիսիստուհի Մարիա Շարապովան, այլ 43-ամյա երգիչ Ստաս Միխայլովը, ում տարեկան եկամուտը 21 միլիոն դոլար է, իսկ Yandex.ru-ում որոնվում է 12 միլիոն 180,000 անգամ։ Մարիա Շարապովան է 26 միլիոն դոլար տարեկան եկամուտով ցանկի երկրորդ տեղում, եւ երյակը եզրափակում է Ալլա Բարիսովնա Պուգաչովան 8.3 միլիոն դոլար եկամուտով։ Ալլա Բարիսովնան կարծեմ կարելի համեմատել Կաշեի Բիսմերտնեի հետ, ասենք ես ամբողջ կյանքիս ընթացքում հիշում եմ, որ նա ասպարեզում է եւ քանի գնում հարստանում եւ չաղանում։ Դե Գալգենի պատական ընտրություն չէր արել։ Էլ միասա։ Տասնյակում են ընդգրկվել հաջորդաբար Ֆիլիպ Կիրկորովը, Գրիգորի Լեպսը, Քսենիա Սոբչակը, կինոռեժիսոր Նիկիտա Միխալկովը, Դիմա Բիլանը, Նիկոլայ Բասկովը։ Եվ Միխայել Գալստյանը ցանկի 35-րդ հորիզոնականում է տարեկան 2.7 միլիոն դոլար եկամուտով, եւ 41-րդ հորիզոնականում 38-ամյա Գարիկ Մարտիրոսյանը 2.8 միլիոն դոլարով, ոչ թե 28,000 դրամով։ Այո։ Բայց Սերգեյ, ինձ թվում է, եթե այստեղ լիներ նման վարկանշային ցուցակ, դու կլիներ գոնը երյակում։ Այո, դե ինձանից հետո։ Անպայման քեզանից հետո։ Դե եթե ես նման մազեր ունենայի, երևի կլինեի քեզանից։ Ինձ կապալ մազերից, սիրելի երուսաղեմի տող։ Ինչ են ուզում իմ մազերից։ Այս մազերը սենց են աճում, ես հո մեղավոր չեմ։ Սերգեյ ջան, դա քո գրավականն է։ Քո զենքը քո մազերն են։ Մարդիկ չեն ընտրում ծնողներին, հայրենիքը, սեփական մազերը, աչքերի գույնը, հասկանում ես, կարելի է ընտրել կին, կարելի է ընտրել ընկեր։ Այո։ Լավ։ Իսկ Երևանում արդեն մեկնարկել է Արիտոն ծրագիրը։ Այո, այդ ծրագիրը այն ծրագրերից է, երբ Սփյուռքից երեխաները գալիս են տուն, վերադառնում են Հայաստան, եւ Աստղիկ Այո, Աստղիկ նախագծի երեխաները հետ պետք է համեր տան։ Ունեցել են համեր Մարտի Յորգանսի հետ մի համատեղ։ Այդ մասին հետաքրքիր լուր, պատկերացնու՞մ եք, դուք հիշու՞մ եք Մարտին Յորգանսին։ Շատ էսպես հետաքրքիր երկիչ էր մարոկների համար, երկում էր Ջիգուիդիկ, ես հիշում եմ, եւ 90-ականներին միշտ լսում ենք այդ երգին։ Դու ցուցակական չես դրա մասին։ Պատական չէ, որ դրա մասին եմ։ Պատական, հա, դե հիմա ես ես լավ։ Այո, այդպես էլ։ Պատական չէ, որ Մարտի Ռոգանսի մասին խոսեցինք, որովհետև տեսանյութ պետք է դիտենք, այնուհետև զրուցենք մեր շատ սիրելի հյուրերի հետ։ Խնդրեմ։ Մեծացել ենք այս երգերի դակ, իսկ աստղերը նաև երգում են այս երգերը Մարտի Յորգանսի հետ մեկ բեմում, մոտ 1 ամիս ժամ, այստեղ փորձեն լավագույն արդյունք ստանալու համար։ Սիրելի փոքրիկներ, 22 տարի հետո դարձյալ այս երգը պիտի երգենք, այս անգամ ուրիշ ժեներեյշնի հետ միասին։ Ես ունեմ ներգրավել եմ, բայց դու փոխվել եք, ինչու փոխվել եք, չեմ գիտեմ։ Բանը մեծել է, ասում նորեն։ Այ պենկին, գիտեք չէ, բոլորից։ Այո, շատ լավ։ Այ պենկին, այ պենկին, դա եծա, դա եծա, է ածո, է ածո, ջե իդիլյու, ջե իդիլյու։ Բոլոր երկերը, որ գիտեք իրենց երկերը, 88-ին հնարվել են, եւ մինչեւ այսօր թարմորեն գեցել են, ինչպես որ սառնարանի մեջ դրերենք, մեկ-մեկ ժամանակով գահանենք եւ նորեն սառնարանի մեջ կբանենք։ Կզարմանամ, եթե կտեսնամ փոքրիկները, ասանք հոգիով գսորվին, սովորեն ժեներացիոնը ժեներացիոնը աս երկերը մարտենին։ Զարմանալի իսկապես հրաշքն է, այսինքն զարմանալի ամեն քաուս հոս ես
զարմանքով հազիվ գտիմանամ մեկ տարի, որ ետ կամ։ Դուք նոր ընդամենը համերքից երկու ժամ առաջ սովորեցրիք երեխաներին նոր երկ։ Որտեղ գրեցիք այդ երկը և ինչպես հասցրեցիք գրեք։ Այս երկը կան Եվ իրարու էտ միասի միացուսի և երկը հեղավ պոքրիքներով աբական երկը, որ այսօր միտի երկենք, այս է արդեն պոքրիքները երկուր ոբեի մեջ պոլոր երկը սովորեսին, իրենց էտ միասին շատ թյուրուն է աշխատիր, շատ թյուրուն է, Don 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 don, la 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 la. Մերց անողներն են իրա համերքներին հաստատ նստած եղել, լսել, իրանց մանկության երկերն են եղել, ու շատ ուրախ եմ, նախ շատ հեշտ են անցնում փորձերը, ուղակի շատ մենք հաջույքով ենք աշխատում։ Ես շատ ոգևորված եմ, որ Մարտին Գյորգանցի հետ համերք եմ տարում։ Ես ուզում եմ, որ լավ կերկեմ ու հանդիսատես նինձից գող կլինի։ Ես շատ ուրախ եմ, որ ես պիտի Մարտին Գյորգանցի հետ ելույթ ունենամ։ Երբ որ իմացա, որ Մարտին Գյորգանցի հետ եմ համեր տալու, շատ ուրախացանք մենք երեխաներով։ Փորձերին չեմ օգնում, ոտքերս են ինքիս ցավում, որ շատ ենք կանգնում։ Ես շատ ուրախ եմ, որ Մարտին Գյորգանցի հետ համերք եմ տալու, շատ եմ տպավորված ես իր երկերից, դրանք շատ ուրախ երկեր են և հայրենասիրական։ Ես իրոք շատ մեծ ոգևորությամբ եմ իր հետ համերք տալիս, շատ ուրախ եմ, շնորհակալ եմ մեր գեղարվեստական ղեկավարի Նուշան Թերստանգերությանը, որ տվեց մեզ հենց հնարավորություն։ Թերևս ձով չունենք, թերևս ձովի ավազներ չունենք, թերևս պալմիեներ չունենք, բայց խելացի ժողովուրդ ունենք և գեղեցիկ, և Նորսյանում դա շատ գեղեցիկ է։ Ասկի դեն մեմ ույն է, դաղանդավոր, կանի մահատներին էլ ավելի դաղանդավոր, և պոլորն ալ շատ ճիշտ երկող, առանց ոչ մի սխալ նոտայի։ Ես ուղակի չեմ կարողանում աշխատել այս պայմաններում, տեսեք թե ինչ է կատարվում մեր տաղավարում, այո, տոն է և խայտաբղետություն։ Այո, այս պայն բարձր դրամատրությամբ ուզում ենք ներկայացնել մեր հյուրերին և այսպես մեր հյուրն է 90-ականների և ներկայիս շատ սիրված Մարտին Գյորգանցի երգիչ, Աստիկներ նախագծի պրոդյուսեր Լիլիթ Դանելյանը և իհարկե նախագծի սաները։ Բարի առավոտ։ Բարի առավոտ։ Նախագծի սաները անունը մեկ-մեկ ասենք, մինչև լուրերը երեկոյան կսենք խոսել, բայց լավ է, լավ է, որ սա բոլորը տեկիլ է, կեսից շատ է, կեսից գեղեցիկ է, կեսից ժպտերեցիկ։ Հետարքիրա, բոլորի ժպիտներ նույն ձևի է, այս կա, Լիլիթ, խոսքը քո մասին չէ։ Երեք տիկնիկային թատրոնում տեղի ունեցել համերգ, ասենք համերգի մասին, ում նախաձեռնություններ համատեղ համերգ։ Այո, համերգը կազմակերպեց, ասեմ, որ 2012 թվականից Հայաստանի Հանրապետության նախագահի բարձր հովանում է ներքո, Սփյուռքի նախարարությունը իրականացնում է Իմ Հայաստան փառատոնը և փառատոնի շրջանակներում 3 մեկնարկեց անհատ կատարողների օրերը։ Եվ ես որպես անհատ կատարողների օրերի գեղարվեստական ղեկավար մի առաջարկ կարեցի, որ փառատոնային պայման բացվի մանկական օրով, որտեղ Սփյուռքից շատ լավ մանուկներ կային և վերջում Մարտին Գյորգանցը պիտի գար և օգտագործելով այդ առիթը աստղիկների հետ միասին երեք գեղեցիկ համերգ ունեցանք տիկնիկային թատրոնում, մնացած արդեն։ Պասեկուտիվը դա աշխարի վերջն է, ես գիտեի և պաստորեն կախատեսումները։ Աշխարի վերջ չկներ, եթե Սերգեյն է ձյուսն երկեր։ Ես ոչ մի պան է լուր չունեի, եգա ինչ պիտի գադարվի եսի, ես իմ որ համերգ թում պիտի երկես և ասիկները, օքե, ինձ իզի միկրովոնը դվեք, ես կսկսեմ, նո պրոբլեմ, այսինքն ամեն ինչ շատ, ինչպես եմ, նատյուրել եղավ, շատ նատյուրել, բնական, այս երեխաները սկանչերի դաղանդներ ունեն և պոլորն ալ այս են երդ ես գիտեի, դարիներեի վերբորգ ուկամ Հայաստան, գիտեմ, որ Հայաստանի պոլորը չսեմ, բայց այսինքն շատ դաղանդավոր երեխաներ կան և ասոնք աբակային իրենց մեծ
իրենց կորս պիտի ելա, ասիկա, որովհետև թերևս մինչև 92 թիվերուն կորս չէր, ասիկա, բայց հիմա ասիկա կորս է։ Այսինքն, այս աղջիկները, դղաները գրնան աբակային կորիստներ դառնալ, երգչուհիներ, երգիչներ դառնալ, շատ ճանաչված, որովհետև այնքան լավ դաղանդներ ունին, որ գրնան կոմպոզիցիոններն էլ, գրնան իրենց երկերու բարերը գրել, այսինքն ամեն ինչ գրնան էլ, իրենց էլ շատ հպարտ է։ Դե կարծում եմ դա նաև գալիս է Լիլիթ Դանելյան, ով հաստատ է նախագծում։ Հավատպես պատասխանատու ասեմ, որ դու շատ մեծ պատասխանատու ունես, որ իմ ազգանունից է քո ազգանունը։ Մի վախցնե։ Շատ զուսնստել եմ։ Էլ բան չեմ ասում։ Դու պետք է միշտ դասաս այդ բերը, այդ ուսերը։ Սենց կնստեմ, այո։ Ոչինչ, ոչինչ չեմ ասի։ Բարի Յորգան, վերջանքային երբ եք Հայաստանում եկել։ Անցալ դարի։ Անցյալ դարի հաճախ եք գալիս։ Անցյալ դարի դարձած ես հաճախ գալիս եք։ Իսկ համերգներով թե ու։ Այո, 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 անցյալ դարի 6-7 համերգներով եկա, բայց ոչ թե Երևան, դարբեր մարզերում էր։ Մինչև Փերթ գացինք անցյալ դարի նվակախումբով, սաունդով, ամեն ինչով, եւ նոր է մինիստրությունը կազմակերպեց, եւ ես եկա Փածոտյա, ամեն քյուղերու քաղաքներու մեջ, քյուղերու բաներու վրա, Փածոտյա դերերու վրա, հրապարակներու վրա, հիանալի ամենը անցյալ դարի։ Ես ամեն դարի գուկամ։ Իսկ փոփոխություններ կան Հայաստանում։ Ամեն ամիս փոփոխություն կա, ես կզարմանամ։ Մեկ տարի չեմ կար, մեկ տարի հետո գուկամ ուրիշ բան մը գա։ Մեր հիմի շենքը։ Չեք էլ, չի աճում եք էլ։ Փոփոխություն շենք չա, տաուն է շենք, հետո էլի շենք հատի, շենք հատի։ Մեզ մոտ փոփոխությունը շատ է։ Բայց այս տարի փոփոխությունը այդ նստարաններն էր, որան Երևան գրված։ Ես ասեմ, որ իմ զգացողությամբ դա միակ ճաշակով, այսպես ասած, նախաձեռնությունն է այս վերջի տարիներում քաղաքապետարանի կողմից, որը ես միանգամից ողջունեցի եւ շատ սիրուն նախաձեռնություններ։ Ինչի՞ միակ, իսկ դալանները ներկված գեղեցիկ։ Էդ էլ լավ։ Էդ էլ լավ։ Էդ էլ լավ։ Անցումները գունավոր, Սերգեյ։ Դա դալանները ներկված, ասել գունավոր նույն բանն է, այնի շատացրու, հա։ Էդ եկու բաննա, որ շատ լավ է զուտ։ Լավ, լավ, ես ուղղակի շատ եմ սիրում այս հայրենի դրամը։ Հարց երեխաներին, որտեղից գիտեք Մարտին Յորգանցին։ Դա իհարկե ճիշտ է, նա որ առաջի անգամ եկավ։ Մարտին Յորգանցին ճանաչել եմ ձեր մանկուց։ Ծնողներս երկար ժամանակ պիտի ասեմ։ Ծնողներս մեծ սիրով լսել են եւ իրենց համար երազանք է եղել իրենց տարիներին ներկա գտնվել Մարտին Յորգանցի համերգներին կամ տեսնել նրան իրականում, եւ հիմա նրանց երեխաները երգում են իրենց սիրած երգչի հետ, ու մեր համար մեծ պատիվ էր։ Այսինքն ծնողների համար ավելի ուրախալի էր։ Ավելի ուրախալի էր։ Ես ասեցի մի բան բացատրեմ, իրենք հիմա փոքր են, ասիգսեն, բայց իմ դիմացս շատ անգամ 70-80 տարեկան մարդիկներ դիգիններ գուկան, եւ գսեմ, որ մենք փոքր էինք, մեր մաման ծեր համերգներում գուփեր էր։ Գնային մեկ հատ 80 տարեկան էր մարդը գան դիգիններ, ինչպեսին ես փոքր էի, մամաս գուփեր էր։ Ինչ է դեր եղել, որ փոքր բալիկ մոտեցի, ասել եմ տատիկը ձեզ մոտ բարի էր գալի։ Մեր պատմությունները։ Լավ, իսկ հեշտ է բեմում ներկա գտնվելով Մարտին Յորգանցի կողքին երգել։ Նախ առաջինը պատասխանատվությունը մեր կողմից իր հետ երգելա։ Հեշտ է, շատ հեշտ է իր հետ երգելա։ Նա մեզ հետ շփվում է ընկերոջ նման։ Դրամարը ինքը է երրորդ դեմքով խոսում, նա մեզ հետ շփվում է ոնց որ Մարտի Յոգած տնից հերո արդեն ստեջի։ Մի քիչ ամիջական է եկավ։ Չէ, չէ, շատ ծյուրն է, ամեն ինչ շատ ծյուրն է։ Ծյուրն է, որովհետև իսկապես ես բոլորին այդ ընկերական գբարվում եւ ամեն ինչ շատ նատյուրալ, ինչպես հայերեն բնական դուլա, եւ անոր համար ամեն ինչ շատ լավ գտած։ Գիտեք ինչ աստիճանի բնական, երեք Մարտին Յորգանցը եկա փորձին, ու ասեց նոր երգ պիտի երգենք, ասենք մենք համերգը պատրաստում ենք մի 20 օր, ու ընդամենը 10 րոպեում երեխաներին սովորեցրեց այդ երգը, եւ համերգի ժամանակ էլ նույնը արեց հանդիսատեսի հետ, այսինքն եւս մի 10 րոպե եւ ամբողջ հանդիսատեսը եւ երեխաները միասին երգում էին։ Իսկ մենք կարող ենք այդ երգը երգել։ Հիմա նայեցեք, հոս նվակող չունենք, ակապելլա պիտի բզդիկ նմուշը ներգայացնենք։ Այս երգը ես քանի մշտապատ առաջ Փարիզի մեջ դունս նստած, ադենս մեգեմ մտածեցի, որ Հայաստանի աբական փոքրիկներն է, չէ՞։ Այո։
մենք ոչ միայն Հայաստանը, այլ ընդհանրապես ընդհանուր հայ ասկի աբական մեր փոքրիկներն գահված է եւ իրենք ինքը որքան որ շատ դաղանդ ունենան այնքան մեր ասկը պիտի առաջանա եւ իրենք եւ պիտի մեզնան հիանալի բաներ պիտի ունենան որ ես երկ մկրեցի անոնն է փոքրիկների աբական հիմա քանի որ նվակող չունենք սա տելեֆոնս բերերեմ հոստեղ եմ այս եւս այսպես պահենք ֆոնային ուտյունը գարնենք Ο Հայաստան, արձիներն են քեզ նման, Ο Հայաստան, փոքրիկների աբական, Գարմիր գաբույտ, նարնչակույտ, Կույները մեր սուրբ հայութիան, Մենք կսրենք սերմյութիան, Գանք ու միշտ էլ գմնանք, Դոն, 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 Ասկի մարազատ, բարի կեղեցիկ, կեզանով ես, միշտ եմ երջանիկ, լավ որ դու գաս, ու պիտի մնաս, հայ, ասկի մեր բահաբան, Հայաստան, արձիվնեն են կեզ նման, Հայաստան, փոքրիկների աբական, Շնորհակալություն հիանալի կատարումը բարձրացա մեր եւ ոչ միայն մեր տրամադրությունը կարծեմ նաեւ մեր հերսետողների տրամադրությունը ես տեսա հերուսաղեմ եկանեցնամ գմ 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 սասածեց ընկանգությունից ասին վայես ի՞նչ նավ երկիր լիլիթ հարցնում քեզ տան այ հետաքրքիր է ասիկներ նախագծում դուք սովորեցնեք երեխաներին երգեր նրանք շատ շնորհքով են դառնում եւ որակով երաժշտներ են լսում ինձ հետաքրքիր է ինչպես է կարողանում այդ տարիքային ոճը պահպանել մենք հաճախ տեսնում ենք այլ հերուստանգերություններից կամ բեմերում, որ երեխաները երգում են, բայց շատ մեծական, ավելի կանացի եւ տարիքից բարձր։ Ողջունել է, որ ձեր նախագծում յուրաքանչյուր իր տարիքին համապատասխան է երգում։ Հիմա ձևակերպեք հարցը, խնդրեմ։ Ձեզ ինչպես է հաջողվում, ինչպես է հաջողվում։ Ամբողջ խնդիրը նրանումն է, ամբողջ խնդիրն այն է, որ հենց նախագիծը եկավ այդ մտքից, անել մի նախագիծ, որտեղ երեխաները կմնան մանկությունում։ Եվ առաջին հերթին իհարկե շնորհակալություն երեխաների ծնողներին, որ այսպեսի լավ երեխաներ ունեն։ Շնորհալի։ Եվ այս երեխաները ընտրվել են 3000 երեխաների միջից։ Շանթ հեռուստաընկերությունը այդ հնարավորությունը մեզ տվեց մրցույթի շնորհիվ ընտրել լավագույն երեխաներին։ Իհարկե մի քիչ դաժան մրցույթ է մրցույթը։ Շատ դժվար երեխաներին ասել, ոչ, դու լավն ես, դու վատ ես, Սերգեյ լավ կա, հասկանա։ Ասենք միշտ ուզում եք որ ասենք երեխաները այսպես իրենց տարիքից դուրս չգան, հա։ Ոչ, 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 իրենք արդեն երգում են պատանեկան երգեր, իրենք արդեն երգում են մյուզիկլներից հայտնի համաշխարհային, իրենք արդեն երգում են համաշխարհային հիթեր եւ իդեպ ասեմ, այս երրորդ աստիկ նախագիծն է արդեն մեկնարկելու եւ մի քիչ վտանգավոր ձեռնարկ ենք ուզում անել։ Մշտապես երեխաների մանկական երգեր են երգացրել առաջին նախագծում, երկրորդում ժողովրդական երգեր, երրորդում լինելու են հայտնի հիթերը։ Հայերեն թարգմանված եւ մանկական մենտալիտետի աշխարհայացքի մեջ։ Մի քիչ վախենալու բան է, շատ վախենալու։ Իհարկե, մենք ձեր հետ միասին մեծ հաճույքով դուետ կերգենք։ Հա, ահա, մենք չենք անում։ Այդ մենք երկուսով կերգենք։ Շատ լավ, շատ լավ երկուսով մեծ հաճույք։ Նախագծի շնորհիվ Լիլիթ եւ Սերգեյ Դանելյանները ոսել դուս եկել, շատ լավ։ Դուետով։ Իսկ Մարտին Յորգանսը մասնակցելու է նախագծի Մարտի Յոգասը լուրջ բարթա։ Ինչ գործ է։ Չէ, ժուրի կազմում կամ ես ոչ մի բան լուրջ չունեմ։ Ինձ իգսեն շաժամուն հոներ, պատրաստ եմ միկրոֆոնըդ, ես կերկեմ։ Եթե այստեղ լիներ, ես երեք հարցրեցի եւ իմացա, որ շուտ է մեկնում։ Մեծ սիրով, իհարկե մեծ սիրով մենք ուզենք, որպես հյուր, որպես երեխաների հետ երկու այդպես։ Ես Հայաստան կոմերցիալ բանով չեմ եկած երբեք։ Անհամար Հայաստանի նվիրված եմ եւ շատ կսիրեմ Հայաստանը եւ գուզեմ, որ ամեն ինչովս օգտակարլամ։ Թե իմ հաճույքիս, թե Հայաստանի հաճույքին եւ թե բոլոր սպյուրքի ժողովուրդներում, որոնք մեզ գտի դեն։ Ասացիք, որ կոմերցիոն նպատակ ունի ձեր այցելապ, իսկ ինչով եք ապրում, ի վերջո ասեն, չէ՞ որ ձեր երկիրը։ Ինչով եմ ապրում, երկրով եմ ապրում, բայց սպյուրքի մեջ։ Սպյուրքի մեջ այնտեղ։ Ոչ Հայաստանի մեջ, ես հոն շահածս կու կամ Հայաստան գծացեմ եւ կեֆ կանեմ։ Շատ լավ է։ Ես ասկի ավելի աղոն ինչ կնաալալ, չէ՞։ Ոչ մի բան, իսկապես։ Ոչ մի բան։ Լավ, այս պայն առաջարկում եմ դիտել տեսանյութ երեքվա համերգից, այնուհետև կշարունակենք։ Լա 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 լ
Ահա այսպեսի հրաշալի համերգ է երեկ եղել, մոտակա ժամանակներ սպասվում են նմանատիպ նախագծեր, համատեղ համերգներ։ Կա այդպեսի մի միտքը, ատեսնենք ինչպես։ Կապա չեք ուզում քարտերը բացել։ Այո, այո, չենք ուզում, որ չեն ավսեն։ Շատ շնորհակալություն ձեզ, որ դուք կարվեցիք, ես մեծագույն շնորհակալություն խնդրում նաև պարոն Յորգացից, ինչ լավա, որ դուք Հայաստան գալիս եք ընդհանրապես, ասենք այսպես, գնում եւ գալիս եք, այս դաշտից չէ, չեք, այսինքն Հայաստանցի չեք, այսպես ասած, դուք ծնվել եք Հայաստանից չեմ, բայց հայեմ։ Այ դա է շատ լավ։ Ես պատկերացնում եմ, եթե դուք ստեղ ծնվեիք եւ մեծանայիք եւ նույն ձեր կարգավիճակում լինեիք, լինեիք շատ լուրջ, ես մորուքով ձյաձյա, որը կխոսեր միայն ազգային արժեքներից եւ երկրի միայն հայրենասիրական երկեր, իսկ դուք թեթեւ ուրախ, միշտ մանկությունը աչքերում եւ մեր երեխեքին միշտ ուրախացում եք, ձեզ շատ շնորհակալություն։ Այ թեթեւ ուրախ, ինչ կմաղթեք մեր նախագծի մասնակիցներին։ Մաստ, այսինքն ով որ մին մասնակցի նախագծի մասնակցի ընդհանուր համեմբ իմ Հայաստան փառատոնի ասեքի ասի մասին է խոսքը երեխաների ինչ պիտի մաղթեք, ինչ պիտի մաղթեմ, պիտի մաղթեմ, որ իրենք ըլլան առողջ եւ բանով սկացումով եւ երկեն, ինչպես որ իմացա, շատ հիանալի էր, թող շարունակեն, թող ամեն ինչ լող լավ սովորեն եւ երկած ժամանակին հաջույքով երկեն, բայց աշխատած ժամանակին լուրջ օրեն աշխատին։ Այսինքն երկու տարբեր դեղ կա երկիչի համար։ Մեկը դ դունի մասն է, որ կպատրաստե լուրջ օրեն առանց խնդալու, մեկը դ նա բեմի վրա, կարծես որ ամեն ինչ շատ թյուրին եղած էր եւ ես այնքան զորավոր եմ, որ ահա բասիկ ես ժպիտով երկեմ։ Բայց երկու տարբեր բաներ են, մեկը աշխատանքն է, մեկը ներգայացումն է։ Շնորհակալություն բարեմաղթանքի համար, ձեզ մաղթում եմ բուրը ստեղծագործական երկար տարիներ, իսկ այս պահին ամենաշնորհակալություն։ Երեխաներին առհասարակ բոլորին շնորհակալություն, որ մեզ հյուր եք։ Լիլիջան, քեզ շնորհակալություն։ Ահա։ Իսկ այս պահին ամենաթանկ գովազդը շանթի եթերում։ Նորից ասում ենք բարելույս բոլոր դրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, եւ հաղորդման այս հատվածում մենք զրուցելու ենք Արևելյան մի մարզաձևի շուրջ։ Մինչ այդ առաջարկում եմ դիտել տեսանյութ բոլորի շատ հայտնի մի երևույթի մասին, ավելի ճիշտ մասնագիտության մասին, թիկնապահներին, ովքեր են նրանք, ինչպիսին պետք է լինեն, ինչ հմտություններ պետք է տիրապետեն, եւ քանի որ Սերգեյ պարբերաբար իմ ներվերին ազդում է, ես լուծեմ Սերգեյի հարցերը, մինչեւ դուք դիտեք տեսանյութ։ Սերգեյ, անգամ ասել եմ, կետրոխ եւ Ծայցելու մարսպաները թիկնապային վայել գործ չէ, սրանք միջազգային չափորոշիչներ են, բայց չգիտես ինչու Հայաստանում սրանք չեն գործում։ Միջազգային չափորոշիչների բացակայության հիմնական խնդիրը մասնագետների կարծիքով օրենքի բացակայությունն է, որն էլ կթելադրեր համապատասխան վարքագիծ եւ կանոններ թիկնապահների համար։ Հայաստանում մասնավոր թիկնազորային գործունեության մասին օրենքը դեռ ուժի մեջ չի մտել եւ հարց է, թե քանի տարի կպահանջվի վերամշակման համար։ Իրենք այն անձնավորություններ, որոնք իրավական դաշտի սահմաններում ապահովում են շրջապատում գտնվող մարդկանց երեխաների կանգնած անվտանգությունը եւ իրենց պատվիրատուի անվտանգությունը։ Իսկ այդ անվտանգություն ապահովողները պարտավոր են օրենքի սահմաններում գործել։ Ըստ այդ օրենքի յուրաքանչյուր պատահական մարդ չի կարող դառնալ թիկնապա, դրա համար անհրաժեշտ են որոշակի գիտելիքներ, հատուկ ունակություններ, տարբեր իրավիճակներում արագ կողմնորոշվելու հմտություններ։ Աշխատել մի մարդու հետ, որը ինքը վտանգ է ներկայացնում արդեն հասարակության համար, թեկուզ հոգեկան հիվանդ է կամ ինչ որ շեղվածություն ունի, սեռական շեղվածություն ունի, ուրեմն դրա պետք է դրա դեմ դիմակայել, ընտրություն է կատարվում, կապ չունի, ել եմ ասում, բոյը սակը ճիշտ ասած մինչև այստեղ գալը ես գիտեի, որ լրիվ ուրիշ մարդիկ են թիկնապահները, ինչպես մեր ժողովրդի մեջ են ընդունված հաստ վզով եւ ջանով։ Թիկնապահի մասին պատկերացումները հենց այսպիսին էին 90-ականների սկզբին, երբ նոր-նոր էր էկրան բարձրացել հայտնի թիկնապահը ֆիլմը։
Տարիների հետ այդ պատկերացումը այլափոխվեց եւ այդ ռոմանտիկ կերպարը մեր օրերում վերափոխվեց սարսափազդու հայացքով աժդահայի։ Տիկնապահը պետք է կյանքում էլ ցույց տա, որ ինքը հասարակության մեջ ցանկացած անդամի պաշտպանող է, ոչ թե վնասող է, պաշտպանող է։ Նա կյանքում էլ պետք է կարողանա հասարակության մեջ դրսևորի իրեն։ Եվրոպական երկրներում թիկնապահական ծառայության ոլորտը բարելավելու եւ մարդկանց բացասական վերաբերմունքը մեղմելու համար ծառայության մեջ ներգրավում են նաեւ կանանց։ Տաթևիկը մի տարի է ինձ զբաղվում է թիկնապահական գործով։ Համոզված է, որ եվրոպական փորձը հնարավոր է կիրառել նաեւ Հայաստանում ու ինքը կլինի դրա վառ ներկայացուցիչը։ Ես չի կարողամ համակերպվել այն մտքին, որ ես էլ պետք է լինեմ հերթական լվացք կանող կինը։ Ու ընդհանրապես ուրիշ ոչ մի ձև չընկալվեմ։ Միշտ էլ սիրել եմ տարբեր տեսակի մարտարվեստներ, միշտ սիրել եմ, որ կինը կարողանում է իրեն պաշտպանել, այսինքն ոչ մի գլուխը չի կախում ոչ մեկի առաջ։ Տիկնապահներն իրենց կերպարով ու պահվածքով կարող են օրինակ ծառայել հասարակության համար, ով պիտի կանխի վիճաբանությունը, մարդ չծեծի եւ անհրաժեշտության դեպքում դիմի նաեւ իրավապահ մարմիններին։ Մարդասպանը շատ կապակողմնորոշվի, նա չի իմանան տվյալ պահին տվյալ կինը թիկնապահ է, քարտուղարուհին է, ընկերուհին է, կինն է, թե ով է։ Գրագետ թիկնապահը պիտի գիտակցի, որ բազուկներում կուտակված ուժը կարող է կիրառել միայն ծայրահեղության դեպքում, երբ այլ ընտրանք ուղակի չկա։ Երբ որ դանակով մի անձնավորություն հարձակում է հղի կնոջ վրա, ինչ պետք է անի թիկնապահը։ Պետք է ֆիզիկական մեթոդի կիրառել, մնացածը դատական համակարգը կորոշի։ Բայց անկախ չափերից ու ունակություններից թիկնապահը պետք է միշտ գիտակցի, որ ինքը նախ եւ առաջ մարդ է, հետո նոր թիկնապահ։ Արտուր Սիպյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։ Դե ժամանակ չկորցնելով ներկայացնեմ մեր հյուրերին, մեզ են հյուրընկալվել Հայաստանի Ուշուի ֆեդերացիայի նախագահ Տիգրան Չոբանյանը եւ նրա երեք ծաներ։ Առավոտ։ Բարի առավոտ։ Բարի առավոտ։ Երկու բարով ներկայացնել, շատ դժվար է երկու բարով ներկայացնել, բայց կարճ, ինչ բան է Ուշուն։ Շնորհակալություն։ Ուշուն։ Կարճ։ Հա, իրոք, շատ կարճ ներկայացնելը դա բարդ է։ Պարզապես երևի ամենաճիշտ կլինի եթերի ժամանակը խնայելու առումով միայն թարգմանությունը ներկայացնել Ուշու բառի, նշանակում է վարպետության շնորհիվ կասեցնել զենք։ Այսինքն ինքը ունի հին ավանդույթ, իսկ հին պատմություն, երբ վանականները լինելով անպաշտպան հետյալ ավազակախմբերի հանդեպ ստիպված եղան սովորել ձեռքով պայքարել, քանի որ կրոնը թույլ չէր տալիս զենք գրելու, ձեռքով պայքարել հետյալ ավազակախմբերի եւ ավազակների դեմ։ Այդպես առաջացավ Ուշուն։ Ի դեպ, որը ավելի շատ են մարդիկ, չգիտեմ ինչի, ճանաչում որպես քունֆու, բայց իրականում քունֆուն դա Ուշուի սխալ անվանումն է։ Այսինքն չկա մարտարվեստ, որի անունը քունֆու է։ Այսինքն դա մարտարվեստ չկա։ Քունֆուն դա նույնպես ունի իր բացատրությունը, թարգմանությամբ նշանակում է ժամանակ ծախսված վարպետություն ձեռք բերելու համար կամ կարճ վարպետություն կամ աշխատել վարպետության համար։ Պարզապես եվրոպացիները Չինաստանում եղած ժամանակ հաճախ լսել են, ոնց վարպետները մեկը մյուսին ասել է, որ գնանք անենք քունֆու, այսինքն գնանք աշխատենք մեր վարպետության վրա, եւ տպավորությունը այնպեսին է եղել, որ այդ մարտարվեստանը քունֆու է, ընդ որում բառնել է աղավաղված, ճիշտ անվանումը գումֆու է։ Եվ հաճախ ֆիլմը տեսնում ենք Ուշուին վերաբերող ֆիլմեր, այնտեղ բացահայտող լիքը բավական բաներ կան, այլ որ ասենք թե ասում է գնանք աշխատենք մեր վարպետության վրա, այսինքն կամ ասեն նրա վարպետությունը լավ։ Եթերից է կյանքում օգտագործել եք դելիք մարդ։ Ես աչում մեծաբարբարոս։ Տեսա որ ոչ ուտեղ չկա։ Եթե վարպետը թույլ տվեց, որ հասնի նրան, որ ինքը սկսի մարծեցել, ուրեմն այլևս դա վարպետ չի։ Այսինքն Ուշուն դա ինքնանպատակ չի։ Ուշուն կան շատ բարձր բարոյական սկզբունքներ, նա ունի լուրջ փիլիսոփայություն, նա ունի լուրջ բարոյական հիմք, եւ Ուշուն միայն ծառայել է պաշտպանվելու, արդարությունը պահպանելու, թույլին պաշտպանելու հատկանիշներ։ Այսինքն ձեր մարզաձևում նաև հոգեբանական, փիլիսոփայական կողմն է, հա, շատ կարևոր։ Շատ կարևոր է, շատ կարևոր է։
Եվ ոչ միայն դա, նաև ինտելեկտն է շատ կարևոր շուշում, որտեղ ինքը շատ բարդ մարդ արվեստ է ուսուցանելու համար, տիրապետելու համար, եւ ասենք թե պատական չի, որ ֆեդերացիայում որպես սկզբունք դրված է պարտադիր, ուրեմն որպես պայման, մեր երեխաները պետք է դպրոցում լավ սովորեն, մենք պարտադիր ամսավերջում ստուգում ենք ուրագրերը, պարտադրում ենք երեխաներին լավ սովորել, լավ գնահատականների համար պարգևատրում ենք, վատ գնահատականների համար սահմանում ենք վարժությունների տեսքով տարբեր տեսակի պատրիչներ։ Իսկ մարզիչները։ Նույնն էլ մարզիչները, մարզիչներն էլ, մարզիչ եթե չեղավ ինտելեկտով պատրաստված եւ բարձր, ինքը ոնց կարող է երեխայից երաշակերտից։ Նույնն է բոլոր սպորտաձևերը տարբերում են բոքսից, ասենք դրանով, որ իրենք ունեն մեջ ինչ որ, ասենք մի ինչ որ մի փիլիսոփայություն, ինչ որ նպատակ։ Ես չէի ուզենա, որ մենք տենց խիստ տարբերակում դնենք սպորտաձևերի մեջ, որտեվ բոլորն էլ իրենց յուրահատկություն ունեն, իրենց հոգեբանություն ունեն։ Բայց ուշուն ինքը իրականում չափազանց հին մարդ արվեստ է, ինքը ունի մոտավորապես 5000 տարվա պատմություն եւ անցել է շատ բարոյական ճանապարհներով, որտեղ կարողացել է պահպանել իր բարոյական սկզբունքները եւ իր փիլիսոփայությունը։ Եվ չմոռանանք, որ ուշուն բացի մարտական ուժեղ միջոց լինելով հանդերձ, ինքը նաեւ արվեստի գործոն է եւ պատճառ դարձավ, որպեսզի շատ արվեստի բնակավարներ զարգանան։ Ասենք թե կալիգրաֆիա, երաժշտություն, թատրոն, զինագործություն։ Ես կարծում եմ, որ սա բավական խոսում։ Մենք այսքան խոսում ենք, ես առաջարկում եմ այս պահին մի քանի հնարքներ ցույց տանք, որպեսզի ավելի պարզ դառնա, հա, բոլորի համար ցույց կտաք մեզ համար։ Խնդրեմ։ Տաղավարը ձեր է։ Ուզում եք դուք գանք տաղավարը։ Ոչ, դու մնա, դու պետք ես այստեղ։ Սենքը ստարավ Սերգեյ։ Ոհ, բրավո։ Բրավո մեր։ Մենք բազմաթիվ տեսակի զենքեր ուշույում, տվյալ պահին ներկայացվում էր մեղթուր։ Մի փոքր էսպես նստեմ, էլ Սերգեյ ջան, կամ կողքին կար։ Չիներեն ձյան շու, այսինքն մեղթուր։ Լուսինեն ներկայացնի լայն թուրի տեխնիկան։ Իսկ աղջիկներ շատ են դիմում ձեզ, ձեր ֆեդերացիայում շատ կան։ Իհարկե, մեկը Լուսինեն, մեր գեղեցկուհին։ Կարծում եմ Վարդու ջան, դու հիշում ես եւ իմ կնոջն ես։ Այո։ Ինձ ուշույի միջազգային կարգի սպորտի վարպետ եւ միջազգային կարգի մրցավար, այնպես աղջիկս սպորտի վարպետ։ Բրավո, բրավո։ Այդ պետք է հաշվի առնել, որ հատակը փոքր սղլիկ է։ Ոչինչ, Լուսինե, ինչու քեզ տիպես զբաղվել ուշով։ Ջանքը, տղամարդիկ։ Միկրոֆոնը վերցրու, խնդրեմ։ Եվ հայրը։ Չես ուզում խոսել այդ մասին։ Եվ հայրը մեր ֆեդերացիայի փոխնախագահն է, եւ հավականի գլխավոր մարզիչն է, Զավենելը։ Իր հարազատ եղբայրն է։ Զավենը նաեւ Եվրոպայի գործող մրցանակակիր է, բրոնզե մեդալակիր է, ընդ որում այս ուղղության մեջ, որտեղ մենք նաև ունենք մենամարտային ուղղություն, նույն ժամանակ անցկացվող Եվրոպա առաջնություններում, այնտեղ մեր գործերը բավական հեշտ է, մենք բավական առաջատար դեր ունենք աշխարհում, իսկ այս ոլորտը մեզ համար բավական բարդ է, որտեղ լուրջ տեխնիկական միջոցներ են պահանջում եւ մասնագետների առկայություն, որը որոշ պայմանների պատճառով չեն կարողանում ունենալ։ Դրա համար այս բոնզի մեդալը մեզ համար ոսկու գին ունի։ Զավենը կներկայացնի ձող տեսակը։ Խնդրեմ, Զավեն։ Նույնպես բավական հզոր մարտական գործիք է։ Սերգեյ մի քիչ մոտիկ, Զավեն, Սերգեյ։ Դրա համար դու նայեց։ Շատ կարճ հատվածներ են, զուտ մենամարտային, սենց մարտական հատվածներ ներկայացնենք, որ ընդհանուր պատկերացում եւ դուք կազմեք եւ հերոստատիտողը։ Պաստորը տասնելու ժամանակ ոչ մեկ չի գա քեզ մոտ այնա։ Իհարկե։ Դուք այստեղ նաեւ միջազգային առաջնությունները կազմակերպում, հաճախ են գալիս Հայաստան մասնակցելու։
Մեր միջազգային ընդհանրապես միջոցառումներ Հայաստանում անցկացնելու փորձը սկսվեց 1999 թվականից, երբ մենք փորձնական անցկացրեցինք միջազգային մրցաշար, քանի որ այդ պահից պայքարում ենք Հայաստան ներգրավելու ուշույի պաշտոնական աշխարհի առաջնությունը։ Ի վիճո դա մեզ հաջողվեց և 2001 թվականին մենք անցկացրեցինք Հայաստանում առաջի անգամ Հայաստանի սպորտի պատմության մեջ ուշույի 6-րդ աշխարհի պատմություն առաջնությունը։ Դրանց հետո մենք հիմնեցինք նաև ավանդական միջազգային մրցաշար, որը նվիրված է ցեղասպանության զոհերի հիշատակին, և պարբերաբար, ոչ թե պարբերաբար, այլ անընդհատ մշտապես մենք անցկացնում ենք այն ապրիլի 24-ի սահմաններում։ Սկզբից դա լուրջ քննադատություններ էր արժանացել, որտեղ դա սեքյուր է, իսկ ինչ եք անում, ինչպես սենց բան։ Ես համարեցի, որ դա ոչ թե սեքյուր, այլ հիշատակի օր է, և հենց այդ օրն է պետք ցույց տալ, որ հայերը անկախ դրանից, որ ենթարկվել են ցեղասպանության, կորցրել են տարածքներ, ունեցել են խնդիրներ, անկախության և պետականության հետ այնուամենայնիվ պատրաստ են կռվել և պայքարել իրենց ազատության համար, որ մենք ռազմիկներ ենք և մենք զինվորներ ենք և մեր հայրենիքը մեզ համար արժեք ունի։ Եվ դա այնուամենայնիվ արժանացավ նաև հետագայում նաև հավանությանը։ Բացառություն եղավ միայն այս տարի, որ մենք այդ շեղեցինք ժամանակ անցկացման միջազգային մրցաշարը, բերեցինք մայիսին, որովհետև այս տարի տոնվում էր Հայաստանի և Չինաստանի միջև հաստատման դիվանագիտական հարաբերությունների 20-ամյակը, դա դեսպանատան խնդրանքն էր և սպորտկոմիտեի, այդ խնդրանքը մենք կատարեցինք և շատ զարմացանք, որ ճիշտ ասած Չինաստանի դեսպանությունը ունենալով հրավերքը չներկայացավ այդ միջոցառմանը, ինչևից է սեպտեմբերի 22-ին մենք անցկացնում ենք արդեն մեր ֆեդերացիայի 20-ամյակին նվիրված, այս տարի մեր նաև հոբելյանական տարին է, մենք 20 տարեկան ենք դառնում, ուշույի փառատոն, հրավիրում ենք ձեզ, դա շատ գեղեցիկ միջոցառումներ է լինելու։ Նախապես Դինամո մարզադահլիճում, մենք հրավերքները կապահովենք ձեզ, ինչ որ։ Սիրով, իսկ որ տարիքից կարող են դիմել ձեր ֆեդերացիային, քան տարեկանից են զբաղ։ Մենք պրինցիպիալ ունենք սահմանափակում ներքին տարիքային հասակում, այսինքն մենք 7 տարեկանից շուտ երեխաներին չենք ընդունում մեզ մոտ, պատճառը նաև որ մինչև անսահման տարիքի։ Իմ տարիքի երեխաները կարող են գան։ Ձեր տարիքի երեխաները նույնպես կարող են գան։ Պարոն Չոբանյան, այս օրերին աշխարհը ապրում է օլիմպիական խաղերով, և նաև գիտեմ, որ 2020 թվականին պատրաստվում են ուշ ընդունել օլիմպիական մարզաձև, ես կարծում եմ 2020 թվականից վեր Հայաստանը կմասնակցի, ինչ աշխատանքներ են արվում դրա համար։ Ցավոք սրտի աշխատանքները, որ մենք անում ենք այդ ապագան կերտելու համար, թերևս բավարար չի, և դրա խնդիրները սովորական խնդիրներն են, որ այսօր բոլորը ունեն, սոցիալական, ֆինանսական և տեխնիկական, հա։ Ասեմ, որ ուշուն պետք է ավելի շուտ լիներ օլիմպիական ձև, այս օլիմպիական խաղերին ըստ օրենքի ուշուն արդեն պետք է մասնակցեր, որովհետև իր բոլոր պարտավորությունները ուշուն կատարել է, օլիմպիական միջազգային օլիմպիական կոմիտեի առաջ 2008 թվականին Պեկինի օլիմպիական խաղերի ժամանակ ուշուն որպես օրենք ներկայացավ իր ցուցադրական առաջնությունով, ոչ թե ելույթով, այլ առաջնությունով։ Դա ֆանտաստիկ ելույթ է, ես շատ լավ հիշում եմ։ Իր օլիմպիական մեդալներով, դիպլոմներով եւ այլն եւ այլն, եւ ի դեպ մենք ունենք մասնակից, որը 2007 թվականի ուշու աշխարհի առաջնության ժամանակ շատ դժվար պայքարում, ծանր պայքարում վաստակեց ուղեգիրը։ Եվ պարզապես խնդիր կար միջազգային օլիմպիական կոմիտեի նախագահի մոտ, որը կտրականապես դեմ էր ուշուին, և ըստ երևույթին իր հեռանալու կապակցությամբ այնուամենայնիվ վերջապես ստորագրեց, որ ուշուն 2020 թվականին լինի օլիմպիական մարզաձև։ Դե սպասենք, և նաև ձեր հաղթանակներին սպասենք այնտեղ։ Պարոն Ջոբանյան, դուք նաև պատրաստում եք թիկնապաներ, նաև ունեք թիկնապահական դպրոցի, թե չեմ սխալվում, խոսենք մի փոքր այդ դպրոցի մասին։ Ճիշտ ասած, դպրոցը այս պահին չի գործում, որովհետև ժամանակավոր ես դարդարացրեցի դասընթացները, քանի որ մոտեցումը դպրոցին և կրթություն այդ ուղղությամբ կրթություն ստանալու, ես ինչպես հասկացա, Հայաստանում մեր բնակչությունը դեռ պատրաստ չի։ Պայմանները մեր շատ խիստ էր, դա Եվրոխորհրդի կից կրթական ծրագրերի շրջանակներում
դպրոց էր, որը պատրաստում էր բարձր որակի մասնագետներ, և մենք պարտադրում ենք, որ մեր կնդրողները պարտադիր ուսուցանեին և քնություն ստանալու պարագայում միայն կարային ստանային համապատասխան սերտիֆիկատ։ Եվ որ տարիքից է ճիշտ լինել թեկնապահ։ Մենք պարտադիր ընդունում ենք մեզ մոտ բանակում ծառայություն անցած, առողջությունը բարձր մակարդակի վրա, հոգե բանական և հոգեկան համապատասխան առողջության մասին փաստաթղթով հաստատված անձանց։ Որպեսի բնակության վրա չտան։ Եվ պսիխո են անձնում, թե ինչ հայր։ Մենք պարտադրում ենք, որ իրանք ունենան համապատասխան իրանց առողջության վերաբերյալ հաստատուղթ, որովհետև մենք սովորացնում ենք տալիսենք լուրջ գիտելիքներ, որոնք իրականում փաստացի զենք են, մարդիկ դառնում են իրենք իրենցով զենք, և տալ հոգեկան անպատրաստ կամ հոգեկան ոչ կայուն վիճակում մարդուն նման զենք, ես համարում եմ կատարել հանցագործություն հասարակության դեմ։ Դե այդպեսի հանցագործություն կատարվեց ես վերջերս, հիշում եք հարցակցել։ Դա է հետևանքը, որ մենք ունենում ենք նման ընդհանրապես թիկնապահ անպայմանջի ունենա sense վիզ եւ այս միանշանակ, միանշանակ ոչ թե մենակ պարտադիր չէ, անգամ ցանկալի չի, որտեւ թիկնապահի եւ ընդհանրապես ամտանգության ծառայության աշխատակցի գործնեության բովանդակությունը դա մարդ ծեծել չի, այլ կանխելն է և հանձնել օրինապահ մարմիններին, կոնկրետ կանքածանցին։ Մեր խնդիրը կայացավ հենց նրանում, որ մարդիկ չէին ուզում սորեն, ուզում են միանգամից գնեին սերտիֆիկատները, ինչին մենք չգնացինք, քանի որ բարձր էին գնահատում և մեր և իմ անձամբ անվան հեղինակությունը և դպրոցի հեղինակությունը։ Շատ շնորհակալ ենք, պարոն Չոբանյան, որ կիրթ եք մոտենում տվյալ հարցին։ Ցավոք մեր ժամանակը մոտեցավ ավարտին, մենք այս թեմայի շուրջ դեռ կզրուցենք, սիրով ձեզ կհյուրընկալ ենք մեր տաղավարում։ Ձեր աշխատանքներին մաղթում ենք հաջողություն և բազում պատվավոր հարթակներ։ Շնորհակալություն։ Եվ երեխեքին շատ մեծ շնորհակալություն, ելի հերոսադիտող այսքանով էլ ավարտենք, անպայման հանդիպենք, մի տխրեք։ Մինչ հանդիպելը ուզում եմ ներկայացնել մեր Իրինային, ով ոչ պակաս բարդ աշխատանք, այո, Իրինան կրկին սպասում եմ ես, Իրինա։ Երեխեների տուն չեկավ։ Բարի առավոտ բոլորին, ովքեր մեկ ժամ շարունակ հետևում էին առավոտը Շանթում ծրագրին, սակայն եթե որևէ տեղ եք պատրաստում գնալ, ապա տեղեք ասնեմ, որ այս պահին խցանված է Խանջյան փողոցը, Խանջյան Ագաթանգեղոս Խաչմերուկի թունելից մինչև Վերնիսաժի տարածքն կացատված է խցանման պատճառը Վերնիսաժի մոտ երկու մեքենաների բախումն է, որոնք մեկ ժամ արդեն կանգնած են ճանապարհի մեջ, տեղում ստեղծելով այսպիսի խցանում, և քանի որ համապատասխան մարմինները նոր են ժամանել, առաջիկա մեկ ժամը այս խցանումը դեռ կշարունակվի, հարգելիներս, կարող եք այն շրջանցել Երևանի Քոչար կամ Նալբանդյան փողոցներով, որոնք ազատ երթևեկելի են։ Տեղեք ասեմ, որ խցանված է նաև Համալիրիի հարակից տարածքը և դժվարանցանելի է Հանրապետական հիվանդանոցի հարակից տարածքը։ Այս ժամի համար այսքանը, սիրելիներս, լինենք զգոն և ներողամիտ, որպեսզի ինքներս էլ չստեղծենք խցանում։ Վարդուհի Սերգեյ, շնորհակալություն։ Շնորհակալություն Իրինա ջան, սիրելի հերոսադիտող, հազար անգամ ասել եմ, որ խցանումներից խուսափելու համար օգտվեք միմիայն դելտոպլանից, այդ դեպքում ձեզ ոչ ոք չի խանգարի սավառնել երկնքում։ Դե այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, դուք դիտեք տեսանյութ, տեսահոլովակ, կհանդիպենք, ցտեսություն։ Այո, կհանդիպենք, բայ բայ։